Բարիօր ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվել են վերագործարկել Երազգ Ջուլֆա Մեղրի Հորադիս երկաթգիծը։ Այդ մասին այսօր կառավարության նիստին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, շեշտելով, որ երկաթուղին գործելու է սահմանային և մաքսային միջազգայինորեն ընդունված կանոնների համաձայն։ Հայաստանի վարչապետը նոր է վերադարձել Բրյուսելից, որտեղ դեկտեմբերի 15-ին և 16-ին Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելի և Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի միջնորդությամբ երկու անգամ հանդիպել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալի Եվի հետ։ Այդուհանդերձ Փաշինյանն այսօր ընդգծել է, որ պայմանավորվածությունները ձեռք են բերվել ոչ թե Բրյուսելում, այլ Սոչիում։ 44 օրյա պատերազմին հաջորդած ավելի քան 1 տարվա բանակցություններից և նախորդին Բրյուսելում Եվրոպական խորհրդի ղեկավարի, այնուհետև Ֆրանսիայի նախագահի միջնորդությամբ կայացած Փաշինյան-Ալիև մի քանի ժամանոց հանդիպումներից հետո վերջապես հստակեցվեց, Հայաստանն ու Ադրբեջանը առաջիկայում վերագործարկելու են Երազգ Ջուլֆա Մեղրի Հորադիս երկաթգիծը։ Այսօր կառավարության նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, Երևանի մտադրությունն է օր առաջ ունենալ այդ երկաթուղին, այն ըստ Հայաստանի առաջնորդի էականորեն փոխի տարածաշրջանի տնտեսական, ներդրումային, քաղաքական և անվտանգային միջավայրը։ Բրյուսելում տեղի ունեցած հանդիպման ընթացքում Ադրբեջանի նախագահի հետ մենք վերահաստատել ենք Երազգ Ջուլֆա Օրդուբաթ Մեղրի Հորադիս երկաթուղու կառուցման մեր որոշումը եւ պայմանավորվածությունը։ Չնայած երկաթուղու վերագործարկման շուրջ հստակ հայտարարություն ընչեց Բրյուսելյան բանակցություններից հետո, սակայն այսօր վարչապետը հարկ համարեց հիշեցնել, պայմանավորվածությունը ձեռք է բերվել Մոսկվայի միջնորդությամբ և փոխվարչապետերի մասնակցությամբ գործող Եռակողմ Ռուսաստան-Հայաստան-Ադրբեջան աշխատանքային խմբի քննարկումների արդյունքում, որն էլ արձանագրվել է այս նոյեմբերի 26-ին Սոչիի Պուտին-Փաշինյան-Ալիև հանդիպմանը։ Ուզում եմ ընդգծել, որ երկաթուղին կգործի սահմանային և մաքսային միջազգայինորեն ընդունված կանոնների համաձայն փոխադարձության սկզբունքով երկրների ինքնիշխանության և իրավազորության ներքո։ Հայաստանը այս երկաթուղով հասանելիություն կստանա դեպի Իրան Իսլամական Հանրապետություն և Ռուսաստանի Դաշնություն, Ադրբեջանը երկաթուղային կապ կստանա Նախիջևանի ինքնավար Հանրապետության հետ։ Արդյոք մաքսակետեր են տեղադրվելու Ադրբեջանի ու Նախիջևանի հետ սահմանին, երկաթուղով Բեռնա փոխադրումները, ուղևորա փոխադրումները համապատասխան կարգով իրականացնելու համար։ Ազատությունը հարցում է ուղարկել պետ եկամուտների կոմիտե, դեռ չեն արձագանքել։ Այս ինչպես նաև հայաստանյան հատվածում կառուցվող կամ վերանորոգվող երկաթգծի գնի ու ժամկետների մասին հարցերին Փաշինյանը նույնպես չանրադարձավ գործադիրի նիստում, բայց ասաց, որ առաջիկա օրերին ավելի նեղն կազմով խորհրդակցություն կանցկացնի կոնկրետացնելու երկաթգծի վերագործարկման ժամանակացույցը ճանապարհային քարտեզը։ Եթե մեզ հաջողվի որոշակի երկխոսություն սկսել և արդյունավետ երկխոսություն սկսել Թուրքիայի հետ և հաջողվի հասնել սահմանի և կոմունիկացիաների բացման, այս նախագիծը կարող է շատ ավելի մեծ մասշտաբ ստանալ, այսինքն ըստ էության երկաթուղին, որի մասին խոսում ենք, Երազգից մինչև Գյումրի գոյություն ունի և գիտեք, որ Գյումրից կարս երկաթուղի նույնպես գոյություն ունի, և բայց այս ամեն ինչը ասում եմ հետևյալի համար, որ մենք պիտի սկսենք շինարարությունը երկաթուղու։ Փաշինյանը եզրափակեց, Ալիևի հետ պայմանավորվածություն է ձեռք բերել շարունակելու շփումները տարաձայնությունները հաղթահարելու նպատակով։ Պաշտոնական Անկարան հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում բանագնաց է նշանակել Միացյալ Նահանգներում Թուրքիայի նախկին դեսպան Սերդար Քլըչին, հայտարարել է Թուրքիայի արտգործնախարարը, թե ով է փորձառու թուրք դիվանագետի հետ բանակցելու հայկական կողմից դեռ հայտնի չէ։ Երկու օր առաջ պաշտոնական Երևանը կարճ անդրադարձել էր հարցին, դրական էր գնահատել հարաբերությունների կարգավորման նպատակով հատուկ ներկայացուցիչ նշանակելու մասին Անկարայի հայտարարությունը և հաստատել, որ հայկական կողմը ևս երկխոսության համար հատուկ բանագնաց կնշանակի, թե երբ և ինչպես են տեղի ունենալու բանակցությունները, դեռ հայտնի չէ։ Մինչ այդ Անկարան հայտարարում է, որ իր բոլոր քայլերը համաձայնեցնում է Բաքվի հետ։
Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման համար Անկարայի բանագնացը լինելու է Վաշինգտոնում Թուրքիայի նախկին դեսպան Սերդար Քլիչը։ Այս մասին նախորդին հայտարարել է պաշտոնական այցով Արաբական Միացյալ Էմիրություններում գտնվող Թուրքիայի արտգործնախարարը։ Սայն Ժողովրդականության դենսիպտերիլը։ Նախագահի հավանությամբ Վաշինգտոնում մեր նախկին դեսպան Սերդար Քլիչը հատուկ ներկայացուցիչ կնշանակվի։ Ռեսմի օրակ գերեվլենդրիջես։ Մևլութ Չավուշօղլուն կրկնել է ավելի վաղ հնչեցրած միտքը, թե Հայաստանի հետ երկխոսության ուղղությամբ ձեռնարկվող քայլերը Ադրբեջանի հետ են համակարգում։ Ադրբեջանը հեր կոնոդա։ Մենք ամեն հարցում խորհրդակցում ենք Ադրբեջանի հետ եւ նման քայլերի ենք գնում Ադրբեջանի իմացությամբ։ Ոչ ոք թող չկարծի, թե Ադրբեջանից անկախ կարող ենք գործել։ Մեկ ազգ, երկու պետություն ենք, սրանք դրական զարգացումներ են եւ բոլորը շահելու են։ Քալդիկի բուննար օլոնմի շեյլեր հեպիմիզե ֆայդաս օլոջակ, էթկիս օլոջակ։ Արտգործնախարար Չավուշօղլուն ընդգծել է, որ Թուրքիան տարածաշրջանում խաղաղություն, բարգավաճում ու տնտեսական առաջընթացին միտված ծրագրեր է ուզում տեսնել։ Այս համատեքստում տրանսպորտի նախարար Հարության ու քաղ ավիացիայի վարչությունը քննարկում է Երևան-Ստամբուլ ավիաչվերթների վերաբացումը, որի մասին առաջիկա օրերին կհայտարարվի։ Թուրքիայի արտաքին գերատեսչության ղեկավարը նշել է, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև վստահության ձևավորման համար քայլերին զուգահեռ Անկարան էլ իր հերթին է որոշել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը գնալ եւ հատուկ ներկայացուցիչ նշանակել։ Հայաստանում Թուրքիայի բանագնաց Սերդար Քլիչը ավարտել է Անկարայի համալսարանի քաղաքագիտության ֆակուլտետը։ 63-ամյա դիվանագետը 1984 թվականից Թուրքիայի արտաքին գերատեսչությունում է աշխատում։ 2006-2008 թվականներին արտգործնախարարության ՆԱՏՕ-ի հարցերով վարչության ղեկավարի օգնական է եղել։ 2008-2010 թվականներին Բեյրութում Թուրքիայի դեսպանի պաշտոնն է զբաղեցրել։ 2010-2012 թվականներին եղել ազգային անվտանգության խորհրդի գլխավոր քարտուղար 2012-2014 թվականներին Տոկիոյում, 2014-2021 թվականներին Վաշինգտոնում Անկարայի դեսպանը։ Պաշտոնական Երևանը դեռ չի հայտարարել, թե ով է լինելու Հայաստանի բանագնացը Թուրքիայում։ Երևանի ավականիում արդեն հավաքվել են բավարար թվով ձայներ քաղաքապետ Հայկ Մարությանին հերացնելու համար։ Հեղափոխությունից հետո Երևանը ղեկավարող Մարությանին անվստահություն հայտնելու ստորագրահավաքին ավականու արդեն մոտ 4 տասնյակ անդամ է միացել, ընդ որում ոչ միայն իշխանական, այլև ընդդիմադիր խմբակցություններից։ Սակայն դեռ անվստահություն հայտնելու նախագիծը հրապարակված չէ եւ հայտնի չեն այն հիմնավորումները, որ ներկայացրել է քաղաքացիական պայմանագիրը ընտրված քաղաքապետին փոխելու համար։ Ինքը Մարությանը չի մեկնաբանում շուրջ ծավալվող գործընթացները, փոխարենն այսօր տեղեկացրել է քաղաքի համար նոր ավտոբուսներ եւ վերելակներ գնելու մասին։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանին հերացնելու համար ավականու իշխողին քայլախմբակցության ստորագրություններն անցնում են 4 տասնյակը։ Իշխողուժին միացել են նաև ընդդիմադիր խմբակցությունների անդամներ։ Լույս խմբակցության քարտուղար Անի Խաչատրյանը ստորագրողներից մեկն է։ Խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանն ասաց, ինքն ու երրորդ անդամը, թե Մինա Վարդանյանը, անվստահություն հայտնելու նախագծի տակ չեն ստորագրել, իսկ հետագա գործողությունների հետ կապված դեռ որոշում չունեն։ ԲՀԿ խմբակցությունը հաստատել է, որ կմիանա քաղաքապետ պետի պաշտոնանկության գործընթացին։ Մինչ այս պահը 5 հոգանոց խմբակցությունից 4-ը միացել են ազատությանը փոխանցեց ընդդիմադիր ԲՀԿ խմբակցության անդամ Լյուդմիլա Սարգսյանը։ 4 հոգի ստորագրել ենք, հաստատ գիտեն, 3-րդը չգիտեն։ Այո, գործընթաց սկսվել է։ Որ նման գործընթաց է սկսվել, երեք ազատությանը հայտնել էր ավականու իշխանական խմբակցության անդամ Արմեն Կոտոլյանը, որն այսօր արդեն չցանկացավ նոր մեկնաբանություն տալ։ Մինչ այս պահը իշխող խմբակցության մի քանի անդամներ հրապարակային հայտարարել են նախագծից տեղյակ չլինելու, ինչպես նաև դրան չմիանալու որոշման մասին։ Իմ քայլից Վահե Գևորքյանը, Սաթենիկ Մկրտչյանը, Գայանե Վարդանյանը, Գրիգոր Երիցյանը հաստատեցին, չեն միացել, բայց եւ լրացուցիչ մեկնաբանություն տալ չցանկացան։ Միայն Երիցյանն ասաց, համաձայն չէ քաղաքապետի մասին թիմակիցների կարծիքի հետ։ Եթե հիմնավորումները ինձ համար հասկանալի եւ ընդունելի լինեին, ես նույնպես կմիանայի այս գործընթացին, բայց իմ չմիանալը նշանակում է, որ դրանք ինձ համար առնվազն համոզիչ չեն։ Ոնց եք գնահատում իրենց այս քայլը։ Դա քաղաքական որոշում է, որի իրավունքը խմբակցությունը ունի։ Ես որևէ գնահատական տալ չեմ ուզում։ Իմ գնահատականն է, որ ես այս գործընթացի մասը
կազմել, լինել չեմ ցանկանում։ Համաձայն Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի քաղաքապետին անվստահություն հայտնելու որոշման նախագիծը ներկայացնելուց հետո երրորդ աշխատանքային օրը հրավիրվում է ավականունի, ըստ որում գաղտնի քվեարկությամբ որոշվում է քաղաքապետին անվստահություն հայտնելու հարցը։ Օրենքը սահմանում է նաև, որ որոշման նախագծում պետք է նշվի ավականու այն անդամի անունը, որին նախաձեռնող խումբն առաջադրում է որպես քաղաքապետի թեկնածու։ Այն պետք է ստորագրեն նախաձեռնող խմբի բոլոր անդամները։ Ավականու անդամ Արմեն Կոտոլյանը հաստատեց, քննարկվող թեկնածուներից մեկը ավականու փոխքաղաքապետ անդամ Հրաչյա Սարգսյանն է։ Չնայած անհրաժեշտ թվով ստորագրություններ ըստ ավականու անդամների կա, նախագիծը դեռ չի հրապարակվում։ Չի ներկայացվում նաև հիմնավորում, թե ինչու են ուզում, որ Մարությանը հեռանա։ Ինքը Մարությանը դեռ որևէ կերպ չի անդրադարձել այս գործընթացին։ Փոխարեն այսօր իր Facebook-յան էջում գրել է, թե ստորագրել է եւս 100 նոր ավտոբուսի եւ նոր վերելակի գնման հայտերը։ Վանաձորի քաղաքային ընտրություններում ամենաշատ ձայները հավաքած Մամիկոն Ասլանյանը ձերբակալված է։ Դատարանը քննում է նրան կալանավորելու հարցը։ 5 տարի Վանաձորը ղեկավարած Մամիկոն Ասլանյանը 3 ձերբակալվեց պաշտոնավարման տարիներին լիազորությունները չարաշահելու պաշտոնեական կեղծիք կատարելու մեղադրանքով։ Իրավապաշտպանները տարակուսած են։ Ինչու են իրավապահները 2 տարի դարակներում պահված մեղադրանքների մասին հիշել միայն հիմա, երբ Ասլանյանը շատ մոտ է կրկին քաղաքապետ ընտրվելուն։ Վանաձորցի իրավապաշտպան Գևոր Քոթանջյանը տարակուսում է, ինչու 2 տարի առաջ իրենց ահազանգերի հիման վրա հարուցված քրեական գործի մասին իրավապահները միայն հիմա հիշեցին։ Ինչու Վանաձորի համայնքապետարանի գործողությունները կասկածի տակ առնող իրենց պնդումներն անտեսվել են։ 2 տարի դատախազությունն անգործություն է ցուցաբերել եւ միայն թիմ ընտրությունների վերջնական արդյունքները հրապարակելուց հետո ամենաշատ թվով ձայներ ստացած նախկին համայնքապետին պատժելու գործողություններ են ձեռնարկվում։ Ազատազրկման որոշում է կայացվում այն դեպքում, երբ նա այժմ փաստացի համայնքի ղեկավար չէ եւ որևէ կերպ չի կարող ազդել քնչական գործընթացի վրա։ Ընդ որում իրավապաշտպանը պնդում է, որ իրենց արձանագրած խախտումներին իրավապահներն ընտրողաբար են մոտեցել։ Շատ դեպքերում, եթե հիմա դնենք ուսումնասիրենք նաեւ աճուրների իրականացումը, կտեսնենք, որ այնտեղ բավականին մարդիկ կային, ում օրինակ աճուրդով տարածք գնելու համար աճուրդի օր է փոխվել, որը եւս անօրինական է, ու այդ տարածքը հասել է այդ մարդու։ Եվ սրա մասով, չգիտես ինչի, ՊՎՑ-ն որևիցե ուշադրություն չի դարձնում։ Իրավապաշտպանի ձեռքի տակ են դեռ 2 տարի առաջ Լոռու մարզպետարան հասցեագրված իրենց գրությունները, որոնցում հայտնել են, որ Վանաձորով անցնող M6 միջպետական մայրուղու հարևանությամբ ոստիկանության Վանաձորի բաժնի նախկին պետ Արա Կարապետյանի ժողքանչին պատկանող տարածքում ապօրինի գերեզմանատուն է կառուցվում։ Այդ ժամանակ ուղղակի ժողովրդավարություն հասարակական կազմակերպության ղեկավարի հարցմանն ի պատասխան Լոռու նախկին մարզպետը գրությամբ տեղեկացրել է, որ համայնքի ղեկավարը խախտել է հողային օրենսգրքի պահանջները։ Հողատարածքն իր նպատակային նշանակությամբ չի օգտագործվել եւ դիմել է դատախազությունն այս գործողություններին իրավական գնահատական տալու խնդրանքով։ Գևոր Քոթանջյանն ասում է, անցած 2 տարիներին մեկ անգամ իրեն կանչել են դատախազություն, բացատրություն պահանջել եւ վերջ։ Իրավական որևէ գործընթացի մասին այլևս չի տեղեկացել։ Եթե փաստացի անօրինականություն է ու դրա դեմը չի առնվել, այստեղ պետք է նաեւ իմ կարծիքով ուսումնասիրվի դատախազության անգործությունը, եթե դատախազությունը պնդում է, որ սա քրեական հետապնդում չէ, որովհետև փաստացի ունենալով 2 տարի այդ գործը անգործությամբ մատնվել եւ համայնքապետի ընտրությունից 2 օր առաջ ուղղակի գործը հասցնել դատարան ու կալանավորում անել, սա այլ բան չի կարող ուշել, քան քաղաքական հետապնդում։ 3 քնչական կոմիտեն հաղորդագրություն տարածեց, ըստ որի Վանաձորի 5 տարի ղեկավարած Մամիկոն Ասլանյանը ձերբակալվել է իր պաշտոնավարման տարիներին լիազորությունները չարաշահելու, պաշտոնյական կեղծիք կատարելու, հանրորեն վտանգավոր արարքներ գործելու համար։ Այժմ դատարանը քննում է Ասլանյանին կալանավորելու միջնորդությունը։ Նրա փաստաբանները պնդում են, որ սա քաղաքական ճնշում է համայնքապետի ընտրության նախորեին։ Վանաձորի նոր ձևավորված ավականին մի քանի օրից բաց քվեարկությամբ համայնքի ղեկավար պետք է ընտրի։ Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Եվրամիության արևելյան գործընկերության համաժողովի ավարտին Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը եւս մեկ անգամ կոչ է արել պաշտոնական Մոսկվային զերծ մնալ ուկրաինական ուղղությամբ կտրուկ գործողություններից։
Our very first call is on Russia to de-escalate. Ռուսաստանին ուղված մեր առաջին կոչը լարվածության նվազեցումն է, դրա հետ մեկտեղ մենք պատրաստ ենք Ռուսաստանի կողմից ագրեսիվ գործողությունների ցանկացած աճին, պատժամիջոցները շարունակում են օրակարգում մնալ, արդեն իսկ սահմանված պատժամիջոցները կխստացվեն, կասկած չկա նաև, որ կգործադրվեն նորերը, մեր ուղերձը շատ հստակ է, Ուկրաինայի դեմ ցանկացած ագրեսիվ քայլ շատ բարձր գին կունենա Ռուսաստանի համար և կհանգեցնի լուրջ հետևանքներին. Of actions against Ukraine, the costs will be severe. Պաշտոնական Կիևը պատրաստ է Ռուսաստանի հետ բանակցել ցանկացած ձևաչափով 3-3-ան Եվրամիության Արևելյան Գործընկերության Համաժողովի ավարտին հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին. Ուկրաինա գոտովա դո բուդյեկով ֆորմատո. Ուկրաինական կողմում առկա է ցանկացած ֆորմատում բանակցելու կամքը, մենք բաց ենք բանակցությունների համար։ Առայժմ սակայն կամքի բացակայությունը նկատելի հակառակ կողմում, ռուսները մեզ հետ չեն ցանկանում բանակցել որևէ ֆորմատով։ Ուկրաինայի նախագահի խոսքով Բրյուսելյան քննարկումների ընթացքում Եվրամիության մի շարք երկրներ Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ սահմանելու պատրաստակամություն են հայտնել, դրանք սակայն պետք է սահմանվեն մինչև հակամարտության մեկնարկը, երբ պատժամիջոցները ստատվում են հակամարտության մեկնարկից հետո անիմաստ են դառնում, հայտարարել է Ուկրաինայի նախագահը։ 3-3-ան Բրյուսելում ավարտված Արևելյան Գործընկերության գագաթաժողովի ամփոփիչ հրճակագրում որևէ հիշատակում չկա Ռուսաստանի կամ այդ երկրի դեմ կիրառվող պատժամիջոցների մասին։ Արևելյան Գործընկերության Համաժողովի ամփոփիչ հրճակագրում նաև նշված է մեջբերում. Եվրամիությունը հավատարիմ է այն աջակցությանը, որ ցուցաբերվում է արևելյան բոլոր գործընկեր պետությունների անկախությանը, ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանը դրանց միջազգայնորեն ճանաչված սահմաններում։ Բերլինում Ռուսաստանի դեսպանը կանչվել է Գերմանիայի արտգործնախարարություն, որտեղ նրան տեղեկացրել են դեսպանատան երկու աշխատակիցներին երկրի տարածքից արտաքսելու որոշման մասին, հայտարարել է Գերմանիայի նորանշանակ արտգործնախարար Աննա-Լենա Բերբոկը։ Պաշտոնական Բերլինը այս որոշումը կայացրել է 2019-ին Գերմանական մայրաքաղաքի կենտրոնում սպանված Վրաստանի քաղաքացի ազգությամբ Չեչեն Թորնիկե Խանգոշվիլիի գործով դատավճրի հրապարակումից մի քանի ժամ անց։ Բերլինի կենտրոնական զբոսայգիներից մեկում տեղի ունեցած սպանության համար մեղավոր է ճանաչվել Ռուսաստանի քաղաքացի Վադիմ Կրասիկովը։ Դատարանի պնդմամբ սպանությունը իրականացվել է Ռուսաստանի իշխանությունների անմիջական հրահանգով։ Այսքան էինք նախատեսել այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 18-ին է։